Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք։ Եվ այսօր ես ուղիղ եթեր եմ մտել մեր երեք սկսած խոսակցությունը շարունակելու համար, որովհետև հիմա այս մեկ ամսվա ընթացքում մենք շատ ենք անթադ հաղորդակցվել ենք հիմնականում կորոնավիրուսի առնչությամբ և կապակցությամբ, բայց վերջին շրջանի իրադարձությունները ցույց տվեցին, որ քաղաքական և գաղափարական խոսակցությունը պետք չի թերագնահատել, և մենք ես քանի որ հույս ունեմ, որ փուլփուլ վերադառնալու ենք բնականոն կյանքի, հույս ունեմ նաև փուլփուլ վերականգնենք մեր քաղաքական երկխոսությունը, քաղաքական օրակարգի մասին։ Երեք ես կարճ ներկայացրի այն մոդելը, որը բխում է, այսպես ասած, պայմանականորեն, ասենք, մաֆիոզ մտածողության բաներից, դրսևորումներից, և խոսեցի, որ հիմա Հայաստանում տեղի ունենում, այսպես ասած, չակերտավոր մեծ հիասթափություն, բայց ես նաև ուզում եմ, որ մենք մոդելավորենք այդ մեծ հիասթափությունը, չակերտավոր և պայմանական, և դուրս բերենք մեր հանրության այն շերտերին, խոսենք մեր հանրության այն շերտերի մասին, ովքեր հիասթափվելու կամ հետ հեղափոխական այս շրջանում հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունեն, և փորձենք հասկանալ, թե ինչքանով է լեգիտիմ այդ հիասթափությունը, և ինչքանով պետքա մեզ հուզի ընդհանրապես այդ հիասթափությունը, որովհետև այստեղ կան հատվածներ, որոնք պետքա մեզ հուզեն գուցե, և կան հատվածներ, որոնք մեզ ընդհանրապես իմ կարծիքով չպետք է հուզեն։ Հիմա սկսեմ, ուղղակի հերթականությունը պայմանական համարեք կամ ակնհայտ դեպքերից դեպի պակաս ակնհայտ դեպքեր։ Հիմա ովքեր Հայաստանի Հանրապետությունում, եթե հեղափոխական երկու տարվա ընթացքում հիասթափվելու պատճառ ունեն։ Առաջին խումբը դա նախորդ իշխանության ներկայացուցիչներն են, որովհետև եթե մենք մի հատ հետ գնանք և ընդհանուր նրանց դիրքորոշումը և ասելիքը ձևակերպենք, հետևյալները սկսած 2018 թվականի մայիս ամսվանից, նրանց ներքին ասացի ենթատեքստը է նա, որ այս բանը, այսպես ասաց, այս խնջույքը հեղափոխական շուտով կավարտվի և ամեն ինչ կվերադառնա իր նախկին տեղը։ Եվ նրանք էլի մեր երբեմնի մեր անդիմության նման անցել են թեժ աշուն, թեժ գարուն, թեժ ձմեր տրամբանության մեջ, բայց ինչպես և նրանց հիմնական ասելիք եղել այն, այսա մի ամսից, երկու ամսից ամեն ինչ իրենց տրամբանությամբ լավ է լինելու, և բայց ինչպես տեսնում եք, երկու տարին լրացել է և հորիզոնում չի երևում որևէ բան, որ կարող է արդարացնել նրանց հույսերը, և ուրեմն հիասթափության պատճառներ առաջինը, եթե հեղափոխական վերջին երկու տարուց ունեն նախկին իշխանության ներկայացուցիչները։ Հաջորդ խումբը, որը հիասթափվելու շատ կոնկրետ պատճառ ունի, դա նախկին իշխանության ենթակառուցվածքի մեջ ներգրաված մարդիկ են։ Ովքեր են այդ մարդիկ։ Օրինակ Հայաստանում կար, այսինքն այդ նախկին իշխանության պլանները սպասարկող բազմաթիվ մարդիկ կային, այդ մարդիկ այսօր էլ կան, որոնք չեն երևում, առաջին հայացքից նրանք հանդես են գալիս որպես օբյեկտիվ գնահատականներ տվող, ասենք կա, այսպես ասած, փորձագետների խումբ, ովքեր ժամանակ առ ժամանակ որպես անկախ փորձագետ հարցազրույց են տալիս, գնահատականներ են տալիս, ներկայացնում են, բայց իրականում նրանք իշխանության հետ աշխատող մարդիկ են, կային իշխանության PR-ով և ռազմավարական ծրագրերով զբաղվող խումբ, ու նրանց մի մասին հանրությունը գիտի որպես Facebook-յան ակտիվ օգտատեր կամ հասարակական ակտիվիստ, որովհետև ասենք Սերժ Սարգսյանը պիտի իշխանությունը վերարտադրվեր, հետո արդեն պիտի պատրաստվեր, ենթադրում եմ նրա ժառանգորդի խնդիրը, ընտանիքի անդամներից որևէ մեկի
տակ, այսպես ասած, իշխանության ժառանգման համակարգ ստեղծելու խնդիրը, չասեմ աննչտամ, բոլորդ էլ համոզված եմ, գիտեք ում մասին է խոսքը, եւ այս տրամաբանությունը սպասարկելու համար առաջիկա հնգամյա, նույնիսկ տասնամյա ծրագիր է եղել մշակված, եւ այս ենթակառուցվածքի մեջ ներգրավել են բավականին երիտասարդ, գիտելիքներ ունեցող, կրթություն ունեցող երիտասարդություն, որոնք առաջիկա 5 տարվա, 10 տարվա պլաններ են ունեցել եւ իշխանությունը ժառանգելու պլաններ են ունեցել, հիմա հեղափոխության արդյունքում այս ամեն ինչը փլուզվել է։ Հաջորդ խումբը, որտեղ որոնք հիասթափվելու լեգիտիմ պատճառներ ունեն, ահա այս խումբն է։ Փաստորեն ենթադրենք աներփեսա օպերացիան, որը առաջիկա 10 տարվա համար շատերին պետք է ապահովեր աշխատանք, եկամուտներ, անելիք, հեռանկար, փլուզվել է, և մարդկանց առաջիկա 10 տարվա անելիքը հետը փլուզվել է։